Եվ 3 երեկոյան ես եւս մեկ հեռախոսազրույց ունեցա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նախագահ երկրի Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ եւ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ իրավիճակը պետք է շարունակի մնալ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ուշադրության կենտրոնում։ Պարոն Միրզոյան, կուզենայի դուք 1-2 նախադասությամբ ներկայացնեք 3 անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկումները։ Շատ լավ, մեծ երկու պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, 3 ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցել հատուկ քննարկում նվիրված մեզ հուզող հարցերին, մեր նախաձեռնությամբ եղել քննարկումը սա արդեն երկրորդ քննարկումն էր, թեև հանրությունը մեծապես տեղեկացված չէ այդ մասին, 2 օր առաջ տեղի ունեցել եւս 1 քննարկում փակ ռեժիմում, եւ ահա արդեն երկրորդը մեր բնդմամբ արդեն բաց ռեժիմում, նաեւ որպեսի ողջ աշխարհի մարդկությունը կարողանա հետևել տարբեր երկրների, մշտական, ոչ մշտական անդամ երկրների դիրքորոշումներին։ Քննարկման արդյունքներով փաստաթուղթ առայժմ չի ընդունվել, բայց ուզում եմ հատուկ ընդգծել, որ սա որևէ կերպ չպետք է նսեմացնի տեղի ունեցած քննարկման կարևորությունը, որովհետև այնուամենայնիվ, նույնիսկ առանց փաստաթղթի, ըստ էության միջազգային հանրությունը շատ հստակ դիրքավորվել է հարցերի շուրջ, ես հիմա կթվարկեմ ձեր թույլտվությամբ, եւ այսպես երկրների ճնշող մեծամասնություն, ես հարկ չեմ համարում երկիր առանձին նշել, բայց երկրների ճնշող մեծամասնությունը ընդգծել են ուժի կիրառման անթույլատրելիությունը, Հայաստանի սուվերեն տարածքի անձեռնմխելիությունը, մինչև ներխուժումը տեղի ունեցած դիրքեր վերադառնալու անհրաժեշտությունը, օգտագործվել է ագրեսիա եզրույթը բազմիցս, այսինքն շատ հստակ ընկալում կա, որ սա ագրեսիա է, ներխուժում է Հայաստանի տարածք, որ թիրախավորվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, որ ներխուժողը պետք է վերադառնա ելման դիրքեր, եւ այլն, եւ այլն, ավելին ասեմ, բազմաթիվ երկրներ քննարկումներում խոսել են նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի մասին, եւ ըստ էության չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ Ադրբեջանի ղեկավարության թեզը, որը նրանք փորձում են շրջանառել 1 տարի եւ ավել, որ այլևս Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր չկա եւ Լեռնային Ղարաբաղ չկա, երեք իր համարժեք հակառակ արձագանքը ստացավ միջազգային հանրության կողմից, բազմաթիվ այլ կարևոր հանգամանքներ են շեշտվել, եւ սա, կրկնում եմ, սա միջազգային հանրության դիրքավորումն է այս հարցերի շուրջ, եւ մենք պետք է շարունակենք աշխատանքներ այս ուղությամբ։ Անշուշտ ուզում եմ հարկե գոհունակություն հագնահատանքի խոսքեր ասել այն երկրների մասին, ովքեր համարձակորեն դադարել են այլևս հավասարության նշան դնել ագրեսորի եւ ագրեսիայի թիրախի միջև, բայց նաեւ պետք է խոստովանեմ, որ առանձին երկրների կամ երկրի դեպքում ունենք մի փոքր ավելի ակնկալիքներ, եւ թերևս նաեւ գաղտնիք չի, որ որոշ դեպքերում այդ ակնկալիքները ոչ անգամ արդարացան, այսքանը թույլ տվեք ավելին չմանրամասնել։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այնուամենայնիվ, հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ մենք պետք է արձանագրենք, որ իրադրությունը մնում է լարված,